Հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով նախատեսվում է ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածը լրացնել նոր 4-1 մասով, որով կսահմանվի падգամավորների պարտադիր երթման եւ երթման տեքստի տակ գրավոր ստորագրման նորմ։ Այս պահին իրավակարգավորումը հետեւյալն է. Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն, ազգային ժողովի առաջին նստաշրջանում ողջունի ելույթներից հետո падգամավորները երթվում են։ Նույն հոդվածի 4-րդ մասի համաձայն նիստից բացակայող կամ ազգային ժողովի կազմը հետագայում համալրած падգամավորները երթվում են ազգային ժողովի իր մասնակցությամբ առաջին նիստում։ Վերոնշալ կարգավորումների ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ առաջին նստաշրջանում, ինչպես նաև նիստից բացակայող կամ ազգային ժողովի կազմը հետագայում համալրած падգամավորները պարտադիր երթվում են։ Նախկին խմբագրությամբ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով սահմանված է եղել, որ ազգային ժողովի կազմը հետագայում համալրած падգամավորներն ազգային ժողովի նիստում ստորագրում են երթման տեքստի տակ։ Վերոնշյալ կարգավորումը ենթադրում էր միայն ազգային ժողովի կազմը հետագայում համալրած падգամավորների ստորագրումը երթման տեքստի տակ։ Այսինքն արդյունքում ստացվում էր, որ երթման վերաբերյալ նախկինում օրենսդրությամբ սահմանված է եղել ստորագրման պահանջ, սակայն միայն հետագայում տեղերը համալրող падգամավորների համար։ Իսկ ներկայումս, չնայած որ սահմանված է երթման պահանջ բոլոր падգամավորների համար և նախնական կազմի և հետագայում համալրողների, սակայն ստորագրման վերաբերյալ օրենսդրական կարգավորում առկա չէ։ Սույն նախագծով առաջարկվում է երթման գործող պահանջից բացի նախատեսել նաև երթման տեքստի գրավոր հավաստում երթվողի կողմից։ Առաջարկը ըստ էության նպատակ ունի բարձր քաղաքական ամբիոնից հրապարակայնորեն տրված հանդիսավոր երթմամբ և դրա գրավոր հավաստմամբ падգամավորների մոտ ավելացնել իրենց պաշտոնով ու մանդատով պայմանավորված ստանձնած պատասխանատվությունը։ Ավելին, երթման նման կարգը կհանդիսանա падգամավորների վարքագծի պարտադիր բաղադրիչ և ժողովրդի համար լրացուցիչ երաշխիք տվյալ պաշտոնյայի հետագա գործունեության օրինականության հարցում։ Գուցե նման ներկայացված իրավակարգավորման բացակայությունը փաստացի հնարավորություն է ընձեռնել, որպեսզի որոշ падգամավորներ ընդհանուրից տարբերվող վարքագիծ դրսևորեն և Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախատեսված տեքստից շեղվելով և երթման ընթացակարգի ներքո իրենց նախընտրած բովանդակությամբ հայտարարություններ կատարեն կամ առհասարակ հրաժարվեն սահմանված կարգով երթվելուց։ Բոլորովին վերջերս ենք նման կարգի ականատես եղել ազգային ժողովի 8-րդ գումարման նստաշրջանում, առաջին նստաշրջանում, երբ ընդդիմությունից կոնկրետ Հայաստան խմբակցության падգամավորներից Ասպրամ Կրպեյանը երթման տեքստի բովանդակությունը էապես փոխեց, նա երթվեց հավատարիմ մնալ հոր ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի դավանած սկզբունքներին, ինչը միանգամայն ոչ իրավաչափ գործելակարգ էր, անկախ Թաթուլ Կրպեյանի ունեցած և անժխտելի բարձր պատվից ու հարգանքից, իսկ Հայաստան խմբակցության հաջորդ падգամավոր Իշխան Սաղաթելյանը առհասարակ հրաժարվեց падգամավորական երթումից, պատճառաբանելով, որ իրենց կուսակցական երթումը իր համար արդեն իսկ բավարար և անհրաժեշտ գործընթաց է։ Այսպիսով, ամփոփելով խոսքս, ուզում եմ նշել, որ այս կարգավորումը իրականում անհրաժեշտություն է, ինչպես նաև օրենքի նախագծի կազման ընթացքում ուսումնասիրվել է նաև միջազգային փորձը։